Սիրելի հայրենակիցներ, այսօր Եռատոն է մեր ժողովրդի կյանքում։ Մենք շնորհավորում ենք ձեզ հաղթանակի և խաղության տոնի 75-ամյակի Շուշի ազատագրության և պաշտպանության բանակի հիմնադրման օրերի առիթով։ Այսօր մենք տոնում ենք երկրորդ աշխարհամարտում և Արցախյան հերոսամարտի տարիներին մեր հերոս հայրերի և նրանց քաջարի որդիների հաղթանակը։ Հպարտ ոգով խոնարհվում ենք մարտի դաշտում հանուն խաղաղության և արդարության հերոսացածների հիշատակին։ Նաև հաղթանակի համար իրենց ջանքերը ներդրած բոլոր նվիրյալների հիշատակի առջև։ Երկրորդ աշխարհամարտից շուրջ կես տար հետո հայ ժողովուրդը կրկին հարկադրված եղավ պաշտպանելու իր ժողովրդի մի հատվածի ազատ և անկախ ապրելու իրավունքը, միայնակ և անհավասար պայմաններում դիմակայելով Արցախում մեր գոյությանը սպառնացող հակառակորդին։ Շուշի ազատագրումը այդ հերոսամարտի լուսավոր դրվագներից է, հաղթանակի և ուրախության տոն է, որ իրավմամբ կոչվեց հարսանիք լեռներում։ Սիրելիներ, ինչպես տիրոջ հարությունը մեզ ավետում է կյանքի հաղթանակը մահվան հանդեպ և հույս է տալիս, որ իր ձայնը լսողները պիտի ապրեն ու հավիտենական կյանք ունենան, ինչպես գարդանային այս ծաղիկներն են մեզ հույս ներշնչում, որ համաճարակի այս դժվար օրերը պիտի ավարտվեն։ Շուշիում մեր հայրերի տարած հաղթանակը նախակարապետն էր մեր հաղթանակների, որ եկավ մեկ անգամ ևս հաստատելու, որ մեր ժողովրդի կամքը անկոտրում է և մեր հաղթանակները այլևս անշրջելի են։ Սիրելի երիտասարդներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի աշակերտներ, մեր նախնիկ իրենց արյունը հեղեցին հանուն խաղաղության, այս հաղթանակների միջոցով նրանք սերունդերին են փոխանցել արիության, արժանապատվության և սեփական ուժերին ապավինելու օրինակներ։ Նրանց օրինակները պետք է ոգեշնչեն ամենքիս և կարողանան գնահատել հատկապես նրանց թողած ժառանգությունը մեր գործերով, հայրենիքի հանդեպ մեր նվիրումով, սփյուռքում մեր լեզուն, մշակույթն ու ազգային արժեքները պահպանելով։ Թող բարձյալն Աստված իր ամենազոր Սուրբ Աջի հովանի ներքո խաղաղության մեջ անվտանգ պահի հայրենի երկիրը մեր, Հայաստանի և Արցախի հանրապետությունները, և երկնառակ օրդությամբ բարգավաճի հայրենի մեր երկիրը և համայն ժողովուրդը հայոց, ապրելով համերաշխ, երջանիկ և բարօրոք կյանքով, այժմ և հավիտյանս ամենը։